Իմ քերին չի կարա լավ լինի, որովհետև նրա անվանակից թորնիկը Աղաջան Ջանոյանը, որի մկրտության կնքահայրն եմ ես, Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի առաջի կուրսի ուսանող զոհվել այդ պատերազմում։ Իմ քերին եւ ես երբեք չեն կարող արդեն լավ լինել։ Երբեք չեն կարող լավ լինել։ Մենք լավ կլինեինք, եթե Աղաջան Ջանոյանը դառնար իր երազանքի ռազմական բժիշկը եւ փրկեր մեր զինվորների կյանքը, որը դուք սրիկայաբար փորձում եք շահարկել այստեղ։ Պարոն Ղազարյան, ձեզ կոռեկտ պահեք, դուք ստանում եք նախազգուշացում, ձեր ոչ կոռեկտ եւ անբարտավան պահվածքի պատճառով, եւ ես ձեզ զգուշացնում եմ, հարգելի գործընկերներ, լռություն պահպանեք։ Եվ ես ձեզ զգուշացնում եմ, որ հաջորդ անգամ նման պահվածքից հետո, եթե դուք չինքնա էվակուացվեք այս դահլիճից, ձեզ էվակուացնելու են եւ դուրս են շպրտելու այս դահլիճից եւ ազգային ժողովի շենքից։ Պարոն Կարապետյան, հիմա չեք կարող խոսել, ես ձեզ առաջարկում եմ, որ կարգի հրավիրեք ձեր падգամավորի եւ չափավորեք, հակառակ դեպքում նրան այնպես կչափավորեն, որ այլևս երբեք չի կարող այդ չափերից դուրս գալ։ Հիմա չեք կարող, հիմա խնդրում եմ, հարգելի գործընկերներ, քաղաքացիական պայմանագրի հետ վերադարձեք դահլիճ։ Հարգելի գործընկերներ, պարոն Լևոնյան, ուր եք գնում։ Հասկանանք ինչից, որովհետև ստեցան աղմուկի ձայները լսեցին, փորձենք հասկանանք ինչ է տեղի ունեցել։ Ելույթ է, որը բավական սուր էր, այդպես պատճառով։ Ում հետ եք, կոնկրետ ում հետ եք միջադեպը։ Կարող եք նայել, բայց նենց ինչ որ մեծ միջադեպ չի։ Էդգար Ղազարյանի ելույթին հաջորդեց այս ամեն ինչը, պարոն Կարապետյան, Էդգար Ղազարյանի ելույթին հաջորդեց այդ միջադեպը, թե դրանից առաջ ինչ-որ բան էր տեղի ունեցել։ Էդգար Ղազարյանը։ Չէ, տեղի չէր ունեցել, պարոն Ղազարյանի ելույթի մեջ որակում եղավ, որի արդյունքում եղան երկու կողմից որակումներ։ Սրիկա արտահայտություն արեց պարոն Ղազարյանը։ Խոսենք, լավ, շնորհակալ։ Եվ այսպիսով այդ բարեկրթության զինադատարը խախտվում է, թե ոչ։